ինչ է կատարվում Մարիա հեռուստասերիալում, ինչ զարգացումներ են ընթանում։ Հեռուստասերիալը դեռ նոր է զարգանում եւ հեռուստասերիալը ընթացքում կհամալրվի նոր դերասաններով, նոր մտքերով։ Ով է Գրիգը, իրականում Գրիգը Նոնայի եւ Ռուբենի երեխան է, թե ոչ, երևի թե իրականում Գրիգը հենց Ռուբենի եւ Նոնայի երեխան է, բայց այն որ հայտնվել է նրանց տունը, երևի թե այդ ամենը պատահական չի, հնարավոր է որ Ռուբենի տանը հայտնվելը դա հենց պլանավորված է եղել ինչ որ մարդկանց կողմից, սակայն առայժմս ենթադրություններ անելը դեռևս շուտ է, իսկ ինչ վերաբերվում է Դավիթին եւ Մարիային, այդտեղ կարծես թե նոր զարգացումներ են հասունանալու, զարգացումները այնպես են ընթանում, որ Մարիան եւ Դավիթը կմտերմանան, իսկ այդ ժամանակ Ռաֆի ինչ գործողությունների կդիմի, գուշակելը դեռևս դժվար է։ Դե ինչ հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։